Մամ, մենակով քայլում էի։ Թե բալի դասախոսի հետ։ Հա։ Մամ, ինձ չխփեցի։ Դու ինձ երբեք չես խփել։ Մյուս անգամ ինձ չխաբես։ Ուր էիր, ում հետ էիր։ Մենակ։ Մենակ էի։ Ես Զախարինչիսկի չեմ տեսել։ Հեքիաթներ ես պատմում։ Ինչ չստես, ես քո այդ հեքիաթներին չեմ հավատում։ Ու հակառակը չես կարող ինձ համոզել։ Մամ, քո անվստահությունը ինձ ցավեցնում է։ Ոչինչ։ Ես քո այդ անվստահությանը վերջ կտամ, երբ կտեսնեմ քո դասախոսին ու հետը կխոսեմ։ Բայց ես Իսահակ Խորենչին չեմ տեսել։ Ես էլ չեմ տեսել։ Վաղը որ աշխարհը փուլ գա, ես նրան կտեսնեմ ու ինչ պարտավոր եմ նրան կասեմ։ Մամ, խնդրում եմ։ Պարկի քնելու։ Ես պետք է մամայից շուտ հասցնեմ տեսնել Իսահակ Խորենիչին։ Չլսեցիր։ Ասում եմ պարկի քնելու։ Այսօր առանց հաց ուտելու ենք քնելու։